Թեև պահանջները այն էր, որ ռազմագերիները գերիները պահվեին ճամբարներում, նման ճամբարներ չեն ստեղծվել, և իրականում հենց գերեվարման սկզբնական փուլից ազատությունից կամայականորեն զրկվել են և խիստ մեկուսացված պայմաններում են պահվել բոլոր գերեվարված անձինք, ընդ որում այս ընթացքում ին կոմունիկադո բնույթ է կրել ազատությունից զրկելը, այսինքն հնարավորություն չեն ունեցել արտաքին աշխարհի հետ կապը պահել, ինչը մեծացնում է խոշտանգումների կիրառման հավանականությունը և նաև խոշտանգման հետքերը թաքցնելու պետության հնարավորությունները։ Երեք հիմնական ինստիտուտներ ակտիվ ներգրավածություն են ունեցել խոշտանգումների հարցում, դրանցից առաջինը ռազմական ոստիկանությունն է, որը գործում է պաշտպանության նախարարության ենթակայության ներքո, երկրորդը դա քնչական մեկուսարանն է, որը գտնվում է ազգային անվտանգության ծառայության ենթակայության ներքո, և երրորդը դա արդարադատության նախարարության ենթակայության ներքո գտնվող մեկուսարաններն են։ Եվ հստակ ձեռագիր է եղել ռազմական ոստիկանությունում անձինք ոչ միայն ենթարկվել են պարբերական և պատժիչ ծեծի, այնտեղ գտնվելու ողջ ժամանակահատվածում նրանք զրկված են եղել սննդից, հիգենայի պարագաներից, քնից, ջրից, և նրանց ենթարկել են նաև ֆիզիկական պատիժների, օրինակ անընդմեջ կանգնած մնալու, սառը գետնին անընդմեջ պարկելու, նրանց վրա սառը ջուր լցնելու և այլ եղանակներով։ Պատժիչ և նպատակային ծեծը իր շարունակությունն է ունեցել նաև ազգային անվտանգության ծառայության մեկուսարանում։ Այստեղ գործել են հատուկ ծեծող բրիգադներ, որոնք ադրբեջանական իշխանություններին հայտնի մեթոդներով ծեծի են ենթարկել, ընդ որում սա կանոնավոր բնույթ է կրել մինչև գիտակցության կորուստ, և երբ անձինք գիտակցության են եկել, դարձյալ այս դաժան ծեծը շարունակվել է։ Մեթոդները ներկայացված են զեկույցում, այդ մեթոդները նաև ներկայացված են խոշտանգումների կանխարգելման կոմիտեի զեկույցում, և եթե այդ մեթոդները լայն կիրառություն են ունեցել նաև ադրբեջանցիների նկատմամբ, մենք պատկերացում ունենք, թե ինչպիսի ինտենսիվությամբ դրսևորված կլինեն հայ ռազմագերիների առնչությամբ։ Հետագայում տեղափոխվել են արդեն արդարադատության նախարարության ենթակայության ներքո գտնվող մեկուսարան, որտեղ ծեծը չի ունեցել նույն կանոնավորությունը, ինչ նախորդ երկու հաստատություններում, բայց մշտական ձևով անձանց ենթարկել են ստորացման նվաստացումների, և հատուկ հանգամանքներով պայմանավորված կարող էին նաև ենթարկել ցուցադրական ծեծ։ Հիմա մենք ունենք լուրջ ապացուցողական բազա, որ այս երեք ինստիտուտների աշխատակիցները և ղեկավարությունը ներգրաված են եղել խոշտանգումների մեջ։ Դրանք քրյորեն պատժելի արարքներ են, և կան իրավական մեխանիզմներ, որի միջոցով անգամ ունիվերսալ իրավազորության շրջանակներում անմիջական կատարողները կարող են ենթարկվել քրեական պատասխանատվության։ Բայց մեզ շատ հետաքրքրում է նաև քաղաքական պատասխանատվության միջոցների կիրառումը, ինչը հայտնի է միջազգային հանրությանը, և մենք կարծում ենք, որ եթե հետևողականություն լինեն ստանդարտների կիրառման հարցում, ապա նման պատժամիջոցներ կարող են կիրառվել Ադրբեջանի նկատմամբ։ Երկու կարևոր ակտ կա, որից մեկը գործում է Եվրոպական Միության շրջանակներում, դա ընդունվել է 2020 թվականին և վերաբերում է մարդու իրավունքների խախտումների համար պատժամիջոցների կիրառման ռեժիմին։ Այստեղ թվարկված են այն արարքները, որի պարագայում Եվրոպական Միությունը կարող է պատժամիջոցներ կիրառվեն խոշտանգումները, կամայական ազատությունից զրկելը, պատերազմական հանցագործությունները, մարդկության դեմ ուղղված հանցագործությունները, բռնի անհետացումները ուղղակիորեն թվարկված են որպես պատժամիջոցներ ենթադրող մարդու իրավունքների խախտումներ։
այլ խախտումները, եթե մասշտաբային են, եւս կարող են հիմք ծառայել պատասխանատվության միջոցների կիրառման եւ համաձայն այս փաստաթղթի, որը ունի նաեւ իրավական ուժ, պատժամիջոցների հասցեատեր կարող են լինել ֆիզիկական անձինք, կազմակերպությունները եւ պետական մարմինները. Ոչ միայն անմիջական ներգրավածություն ունեցող այս երեք սուբյեկտներ, այլ նրանք, ովքեր ասոցացումներ ունեն այլ պարտականություններ չկատարելու ուժով, օրինակ, եթե իմացել են, բայց միջոցներ չեն ձեռնարկել, հովանավորել են հանցագործության չբացահայտմանը, կամ այլ ձևով առնչակցություն ունեն այս արարքների կատարմանը, կարող են թիրախավորվել. Եվ սա ենթադրում է այնպիսի սահմանափակող միջոցների կիրառում, ինչպիսիք են, օրինակ, ճանապարհորդությունների արգելքը, ֆոնդերի միջոցների սառեցումը, ֆինանսավորման դադարեցումը, առևտրային և այլ համագործակցության դադարեցում և այլն։ Մենք կարծում ենք, որ Եվրոպական Միությունը այս առումով ունի պատասխանատվություն, թեև միջոցները կիրառողը խորհուրդն է, սակայն որպես նախաձեռնող սուբյեկտ կարող է հանդես գալ ցանկացած անդամ պետություն, ինչպես նաև արտաքին հարցերով և անվտանգության քաղաքականությամբ ԵՄ ներկայացուցիչը։ Եվ նման նախաձեռնության պարագայում տեսնում ենք իրական հնարավորություն նման միջոցների կիրառման։ Այդ միջոցները բնականաբար կարող են կիրառվել իմ կողմից մատնանշված հիմնարկների ղեկավարության նկատմամբ, այսինքն, եթե նույն ազգային անվտանգության ծառայության քնչական մեկուսարանի ղեկավար, քանի որ ազգային անվտանգության ծառայության ենթակայության ներքո է գործում, այդ հանգամանքները հայտնի են, բայց պատշաճ քննություն չի իրականացվում, հասկանելի է, որ թիրախ կարող է լինել անգամ ազգային անվտանգության ծառայության ղեկավարը, նույն կերպ արդարադատության նախարարը, համապատասխան մեկուսարանի ղեկավարը եւ այլն։ Իրականում կան իդենտիֆիկացված անձինք, որոնց ասոցացումները, առնչությունը խոշտանգումներին պարզ է, եւ նման անձինք պետք է հայտնվեն սանկցիաների ցուցակում։ Եվ հաջորդը դա Մագնիցկի ակտն է, որի նախապատմությունը վստահ եմ շատերիդ է հայտնի, հարկային ոլորտում մասնագիտացված իրավաբանի բացահայտումները հանգեցրել էին նրա միտումնավոր սպանության անազատության մեջ, որին հաջորդեց այս փաստաթղթի ակտի ընդունումը Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից, որը լիազորում է մարդու իրավունքների խախտումների, չարաշահումների, ինչպես նաև մասշտաբային կոռուպցիոն դրսևորումների համար սանկցիաների կիրառում, նման կերպով կարող են, օրինակ, սառեցվել անձի դրամական միջոցները, սահմանափակումներ դրվել նրա գույքի, տեղաշարժի, ընտանիքի անդամների և այլ ակտիվների նկատմամբ։ Եվ երկու փաստաթղթերն էլ իրենց կիրառությունը ստացել են Մագնիցկի ակտի հիման վրա, մի քանի հարյուր պաշտոնատար անձինք տարբեր երկրներից հայտնվել են ցուցակում և կրում են այդ սահմանափակումները։ Նույն կերպ մենք ունենք օրինակներ Եվրոպական Միության ակտի գործողության, թեև այն ընդհանրապես 2020 թվականի դեկտեմբերին է ընդունվել, սակայն արդեն իսկ պրակտիկ գործեր կան, այդ թվում Ռուսաստանի Դաշնության բարձրաստիճան պաշտոնատար անձանց ներգրավվածությամբ, ինչպիսի օրինակ գլխավոր դատախազն է, քնչական մարմնի ղեկավարը եւ այլն պաշտոնատար անձինք, որոնք գործում են անմիջականորեն նախագահի ենթակայության ներքո։ Եվ մենք բնականաբար այս փաստերը ամրագրել ենք, փաստաթղթավորել ենք, դրանք ներկայացրել ենք և շարունակաբար կներկայացնենք այս կառույցների ուշադրությանը, և այս փաստահավաքության պարագայում մենք ոչ միայն հիմնվում ենք
ներկայացված, հա, հայտարարությունների, ռազմագերիների հայտարարությունների վրա, այլև դրանք ստուգում ենք օբյեկտիվորեն գոյություն ունեցող այլ փաստերի եւ տվյալների հետ, օրինակ պատմածները եւ վնասվածքները հետագայում համադրում ենք փորձակնության, զննության տվյալների հետ. Եվ միայն վերստուգելուց հետո ենք, որ օգտագործելի ենք դարձնում այդ հայտարարությունները, կամ այդ նկարագրությունները համադրում ենք բացահայտված տեսանյութերի դրվագների հետ և վերստուգում ենք փոխանցված տվյալների արժանահավատությունը, և այս առումով կարող ենք նշել, որ ձեռք բերված տեղեկատվությունը ունի բարձր վստահելիություն, և միջազգային գործընկերներն էլ շատ փոքր ստուգողական գործողությունների արդյունքում կարող են հավաստիանալ կատարված առարկների մեջ.